Ներսիսյանը հայ առաքելական եկեղեցու հայրապետը չի։ Անկեղծ ասած, իմ տեսակետը չի փոխվել։ Ես կարծում եմ, որ եկեղեցին եւ պետությունը անջատ են։ Հայ առաքելական եկեղեցին բռնազավթված է մի կլանի կողմից։ Եւ պետությունը չպետք է խառնվի եկեղեցու գործերին։ Ասում է, եկել է եկեղեցու ներքին գործերին խառնվում են։ Ժողովուրդ ջան, այդ մեր եկեղեցին է։ Եվ համոզված եմ նրանում, որ վարչապետը եկեղեցու գործերին չպետք է խառնվի։ Բայց մենք թույլ չենք տալու Հայաստանի եւ Ղարաբաղի կապիտուլյացիա։ Ես ինքս դրա համար շատ-շատ եմ մեղադրում, որ պետք է գայ ասեի ժողովուրդ, որ մենք պետք է համաձայնվենք, որ Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի կազմում պետք է լինի ինքնավարություն եւ մեր զիջումների սահմանը պետք է լինի մեր 29743 քառակուսի կիլոմետրը։ Այսօր Հայաստանի Հանրապետության տասնյակ, եթե ոչ հարյուր հազարավոր քաղաքացիներ բառիս բուն իմաստով ճկռում են բանկային ժամկետանց տոկոսների տակ։ Եվ մենք կարծում ենք, որ միանշանակ եւ աներկբա պետք է զրոյացնել բոլոր սպառողական եւ գյուղատնտեսական վարկերի։ Ես ուզում ասեմ, դեմ եմ նման որոշումը, ֆինանսական պարտավորություն։ Այդ ոնց եք տենց է, այդ շատ հեշտ է։ Եկեք ազատենք, հարկերից ազատենք, վարկերից ազատենք, սնունդ բաժանենք։ Սիրելի հայրենակիցներ, սա Նիկոլ Փաշինյանի հակասական, իրարամերժ ելույթներն էր սափրվելուց առաջ եւ հետո։ Ուրեմն ես ուզում եմ ձեզ հիշեցնել, թե տարբեր թեմաներով ինչ էր այս ելույթի իմ ժամանակահատվածը մեծամասամբ նվիրելու եմ այդ ստերին ու կեղծիքների, որոնք տևական ժամանակ հնչել էր այս ամբիոնից, ընդཐུպ մի օրում իրար հակասող բազմաթիվ հայտարարություններ անելով։ Սկսած եկեղեցուց, արագաչափերից, մարդկանց վարկերից, հա դրա համար էր միացրած։ Դրա համար էի ես ձայնագրությունները միացրել, որ պարոն Ռուբինյանը գալիս էր ինչ որ, չգիտեմ, տարբեր թերթերից մեջբերում էր անում։ Սա մի խնդրում եմ, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ։ Լավ կլի մի 10 րոպե ավելացնեք։ Հիմա տեսեք, այս հակասական հայտարարություններով մոլորության մեջ են գցել մեր հանրությանը, խաբել, քվե ստացել ու լրիվ ուրիշ բան են արել։ Լրիվ ուրիշ բան են արել այս մարդիկ։ Հիմա մեր քաղաքացին ճկռում է վարկերի տակ, հիմա գյուղացին անտեսված է, հիմա ավտոներ կրողը անտեսված է, հիմա բեռնափոխադրողը չգիտի ինչ պիտի անի։ Խոսում են ճանապարհների ապաշրջափակման մասին, ամիսներ շարունակ այս ամբիոնից ասել ենք, որ Վրաստանի Հանրապետությունում մեր բեռնափոխադրողները բախվում են լրջագույն խնդրի առջև։ Եվ իրենք ստիպված են իրենց հարցերը լուծելու այլ եղանակներով։ Ես ժամանակս չի ների նկարագրեմ այդ մարդկանց անմարդկային վերաբերմունքը, որ իրենց նկատմամբ դրսևորվում է։ Այս մարդկանց անտեր եք թողել, բոլորին եք անտեր թողել։ Ու ձեր միակ ու սենց ասած գերնպատակը վերարտադրումն է։ Խոսում եք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության անաչառության հետ կապված։ Դուք տեսել եք նախընտրական շրջաններում, այդ հատվածում, նախընտրական հատվածում, այդ շրջաններում ինչ է կատարվում։ Ընդդիմադիր թեկնածուներին նախ առաջին փուլով սպառնալիք, որ հանկարծ ցուցակներում չառաջադրվես, բարեկամդ աշխատանքից կազատվի, հարկայինը կգա քու հետևից, այս մեկ, այն մեկ ու քրեական գործեր, շատ ու շատ քրեական գործեր կհարուցվեն այն մարդկանց նկատմամբ, որ ընդամենը առաջադրվելու, ընդամենը առաջադրվելու, դա առաջին փուլն է։ Երկրորդ փուլով, եթե ընդդիմադիր ավագանու թեկնածուն ընտրվում է, ուրեմն համայնքի ղեկավար, ի դեպ, բոլոր խոշոր համայնքներում վերջերս, Վանաձորում, Գյումրիում, բոլոր խոշոր համայնքներում դուք ջախջախիչ պարտություն եք կրել եւ չեք հաշտվել այդ իրականության հետ եւ գնում են էմիսարներ տարբեր մարդկանց հետ բանակցելու, եթե դուք ստանձնեք այդ պարտականությունը, ձեր վրա քրեական գործեր կկարվեն։ Դուք քրեական պատասխանատվության կենթարկվեք։ Լավ կլինի հրաժարվեք այդ մտքից։ Հետո գալիս եք այս ամբիոնից, արդեն հայտարարություն եք անում, որ ասում եք հաջորդ օրվանից, որ տեսեք, դուք նստելու եք, դուք ձեզ տանելու եմ ԱԱՑ պատվալները լցնեմ։ Եւ այս ամբողջ այս ապօրինությունների ընթացքը ուրեմն եզրափակվում է կալանավորումներով, ձերբակալություններով եւ այլ ճնշման մեթոդներով։ Էսա ձեր իրականությունը։ Հիմա ասում եք Գյումրի, Ախուրյան խոշորացված համայնք կար, ու հիմա էլ կա, բայց այն ժամանակ այդ Ախուրյան խոշորացված համայնքի ղեկավարը դաշնակցական Արծրունի Իգիթյանն էր, եւ ձեր փայլուն օպերացիայի շնորհիվ էլ Արծրունի Իգիթյանը չէ, հայ հեղափոխական դաշնակցության անդամ, Ախուրյան համայնք, պարոն Կոնջորյան։ Դե ասում եք երեսպաշտության մաստեր կլաս, ձեզնից երեսպաշտ երևի չէ, չէ, տեսեք, դուք Գյումրի ընտրություններից եք խոսում։ Դուք հիմա կարող եք գաք ստեղ խոստովանեք, որ դուք օպերացիա չեք մշակել, պլանավորել այդ մարդուն իշխանազրկելու Ախուրյան համայնքից։ Կամ նույնը Վանաձոր համայնքում, նույնը Ալավերդիում, նույնը մնացած բոլոր տեղ։ Հիմա Էջմիածին քաղաքում ընտրություններ են սպասվում, դուք ընտրությունները դեռ չսկսած, արդեն այնտեղ, չգիտեմ, տարբեր, ուրեմն նաև լրատվամիջոցներով ա դա տեսանյութերով տարածված, թե մի հատ օրինական չեք կարող պլակատը ժամանակին եւ ճիշտ տեղում փակցնեք։ Չգիտեմ, սեղաններ եք գցում, ինչ-որ նոր բարերարներ են գալիս, մարդկանց, չգիտեմ, գումարներ են տալիս, նվիրատվություններ են անում, համայնքներ եք միացնում իրար, խոյը միացնում եք Էջմիածնին, չգիտեմ, հեսա էլի կմեծացնեք, եթե էդ էլ չստացվի, էլի Արմավիրը կմիացնեք, հետո, չգիտեմ, Մասիսի շրջանից կբերեք, կմիացնեք, բան կանեք, մի նպատակով, որ հանկարծ այդ ընդդիմադիր քաղաքապետ չընտրվի, որովհետև դուք ծանր եք տանում դա, ծանր եք տանում, որ ոնց ա լինում, որ սենց ա լինում։ Երևան քաղաքի կոռուպցիոն հարյուրավոր երևույթների մասին այս ամբիոնից խոսել ենք։ Բա գնայք հետևից։ Բա գնայք, ձեր պատգամավորներին էլ եմ անհատական զրույցներում ասել։ Այսօր քաղաքացիները զանգում են, ասեն, գերեզմանատեղ մեր հարազատին թաղելու համար գումար են ուզում։ Քիչ չգիտեք դրա մասին։ Քիչ չգիտեք դրա մասին։ Գնացեք ձեր այդ նշանակած այդ մարդկանց, որոնք որ պատասխանատու են Երևան քաղաքի քաղաքապետարանի, այնտեղ բան կա, պաշտոնյա կա, գնացեք այդ պաշտոնյաներին կտեսնեք, կա թե չկա։ Բազմաթիվ էլի համացանցն էլ է ողողված, որ շինթույլտվություն չկա, շինարարություն անում, մի հատ էլ բլոգերին տանում են, ծեծում են, ասում են, բա ոնց ա դու բարձրաձայնել ես, որ շինթույլտվություն չկա, շինարարություն արվում։ Խաղահրապարակ են սարքում, խաղահրապարակը, տես, ես այդ օրինակը նորից եմ բերել։ Գնացեք նայեք այդ խաղահրապարակների որակը, ծախսած գումարը։ Մի հատ նայեք, էդի համադրելի է, թե համադրելի չի։ Հիմա էլ բանը, Երևան քաղաքում հուզմունքի ինչ որ բան են, առանձին մի հատ բան են, բաժին է, սա հուզմունքի, ասինքն մարդիկ հուզված պիտի զանգեն այդտե, էլի փող դուրս գրելու դահլիճ, էս մեկ եմ, ու սենց օրինակներ շատ են, չեմ կարող այդ օրինակները, ժամանակս չի երիքի նշեմ, բայց ձեզ հրավիրում եմ, ձեզ հրավիրում եմ, ես կարող եմ տարբեր, ուրեմն, փաստերով ներկայացնել տարբեր համայնքների կոռուպցիոն սխեմանները եւ նաեւ այն խնդիրները, որ մեր հայրենակիցները մեզ ուղղում են մեր հանդիպումների ժամանակ։ Մենք կտրված չենք հանրությունից, հասարակությունից կտրված չենք։ Եվ ինչ որ ասում ենք, այդ հանդիպումների արդյունքում է, որ ձևավորվում է այդ կարծիքը։ Մենք էլ մեր աչքով գնում տեսնում ենք ինչ արված եւ ինչ արված չի։ Եւ ի տարբերություն ձեզ, այս ամբիոնից երբեք իշխանական քաղաքապետի պաշտոնը զբաղեցրած, որ ենթադրյալ մեղադրվում է կոռուպցիայի մեջ, մենք այդ մարդկանց ոչ մականուններով ենք դիմում, ոչ անմեղության կանխավարկած ենք խախտում, ոչ գետին ենք տապալում, ասում գետին տապալեք, բրդուր լիզացեք, եսիմ ինչ արեք, չէ։ Թող քրեական գործերը գնան ոչ թե ձեր ուղղորդմամբ, որոշումները դակեք, ասեք, գիտեք ինչ կա, արդեն այս մարդը հանցագործ է։ Էս մի իմ դուք ինձ խանգարեցիք, ձեր խոստացածը արեք, ավելացրեք։ Լավ, 10 վայրկյան։ 10 վայրկյան չի, ավելի շատ։ Ոչ, հենց 10 վայրկյան է, շարունակեք։ Վահագն Ալեքսյան։ Պարոն Դանիել